Հարուր տոկոս, ամեն մի արդյունի մի պատասխան, եթե մեզ գծում են ծուղակը կամ ավելի բարձր պաշտոնյատար անձինք կամ պատասխանատու անձիկ հայտարարում են ինչ-որ մի բան, բայց ամենայն դեպս պետք է մենք ամեն մի հարցի համար գտնենք մեկ պատասխան։ Նախորդ երկու ֆիլմերը շատ տխուր ձևով ես անցկացրեցի, քանի որ ինչ-որ մի բան ինձ հուշում էր, որ դա այդպես չէ։ Եվ սկսեմ այդ բանից, թե ինչն է ձեզ համար ճիշտ ճանապարհին կանգնելու և ինչ է տեղի ունենում իրականում աշխարհում։ Սխալ ճանապարհով մեզ տարան։ Իվան Իվանովիչ, ինչպես գիտենք, ծագումով Հայ-Ռուսաստանի հնագույն հայերի ղեկավարը, Շվեդիայում լրիվ ճշտեց ինձ հետ, և սա է միակ պատճառը, և ես այս մասին երկու տարի առաջ իրենց հուշել էի, որ Քայլը գնում է այսպես, ներողություն է խնդրել Մայքլը, այդ Կիլիկիայի թագավորական ընտանիքի անդամը, երբ որ մեր տղաները դիտում են ֆիլմը և հայտնում Մուրադ Խալթեցին, ասում է, որ ինքը նման բան չի ասել, ինքը այդ աշխարհի տերը Կայզյոլին ասել է, որ եթե տանում ես գենետիկական փոփոխության և ռոբոտիզացիայի, ապա մարդու մեջից անելով մարդը այլևս չես կարող հետ բերել, որը կարելի է հետ բերել այս պահին, նույնիսկ աշխարհի մասնակի կործանման 10-20 հազար տարի հետո, եթե դա տեղի ունենա, նոր մարդ այլևս չի ծնվի այնպես, ինչպիսին հիմա է, դրա համար հետ կաննի դրանից։ Իսկ Մայքլին այդտեղ գլխի տակ փափուկ բարձ են դրել աշխարհի տերերը, և դրա համար ինքը ներողություն է խնդրել։ Իմ և մեր վերլուծությունը Իվանովիչի հետ, նաև մեր մի քանի անդամների հետ, որ պատմությունը կրկնվում է, հերթով կպատմեմ ապացույցներով, այսինքն այն, ինչ ես մի քանի տարի առաջ ուղարկել եմ իրենց, որ սա է սխեման, որով աշխատում են աշխարհի տերերը, անուններով չեմ խոսում, և դա է միակ պատճառը, որ այսօր տեղի ունենում այս ամենը, և սա արդեն լրիվ ճշտված է, ինչպես նաև շվեդական թագավորության մեջ ունենալով մեր մարդը, նույնիսկ այդտեղ նույնպես ճշտվել է, որից նաև կոչ են շվեդները։ Դրա համար սկսենք սկզբից, որպեսզի ձեզ համար պարզ լինի։ Չինգիս խան, ինչի անգլացիները ստեղծեցին Չինգիս խան, Մոնղոլիայում գյուղացի մի լակոտ, որը պետք է հասկանար աշխարհը, որը ի վիճակի չէ, մինչև նրանք չպատրաստեն, և պետք է գրավեր աշխարհի այսքան մասը։ Սա առաջինը նրա համար էր, որպեսի գեները փոխեն, ինչպես գիտենք Չինաստանի 3-ից 1-ի գենում այս Կայզյոլի գենն է, միևնույն ժամանակ, որպեսի մետաքսի ճանապարհը փակվեր։ Ինչպես նաև մենք նշեցինք, և ձեզ համար որպեսի պարզ լինի, Սովետական Միությունը Բրեժնևի ժամանակ ներխուժեց Աֆղանստան, այստեղ
և որից հետո հրաժարվեց Աղվանստանից։ Դա Բրեշնևին իր արևմտյան տերերի տված սրահանգն էր այդ լրտեսին, որից հետո նաև ԱՄՆ-ը ներխուժեց Աղվանստան։ Եթե ցանկանում եք, ապա երևի այսպես ավելի ճիշտ կլինի բացատրել, կան այդտեղ Աղվանստան, որից հետո նաև այստեղ ներխուժեց ԱՄՆ։ Ինչն էր պատճառը Աղվանստան ներխուժելու։ Նախ Աղվանստանի նարկոտիկները այսպես և այս ճանապարհով գալիս էին, և մի մասն էլ տրանզիտ Սերժի ժամանակ անցնում ամբողջ Եվրոպա, այսինքն ամերիկացիք էստեղ մեծ գումարներ էին աշխատում։ Երկրորդը, ամենակարևորը, որպիսի միջին Ասիա նրանք ներխուժեն, այլ ճանապարհ չունեին այստեղով, իրենց համար ոչ հաճելի էր, միակ ճանապարհը սա էր, որպիսի հին սովետական Թուրքմենիա և այլն այս հանրապետությունները կարողանային ներս խուժել և այստեղ կատարել նա, որը այսօր արդեն ակնհայտ է, թե ինչ էին նրանք ցանկանում կատարել։ Եվ եթե այսօր գոռում գոչում են, թե Հայաստանում, թե այլ երկրներում, որ Մետաքսի ճանապարհն են աշխարհի տերերը բացում, որը պետք է անցնի Հայաստանով, մի մասը պետք է անցներ այստեղով, դրանք նույնպես լրիվ խաբեություններ են։ Միշտ ասել եմ և կրկնում եմ, 14 տարեկանից ուսումնասիրում եմ աշխարհի տերերին, և նրանք կատարում են նախ շփոթություն ստեղծում, թե ով է իրականում ինչ կատարողը, ինչպես գիտենք, նաև միշտ նշել եմ, որ հայերը աշխատում էին թուրքերի համար և հայերը լուռ էին, հայերի մեջ այդ ամենը ստեղծեցին, և Ռուսաստանում դրված իրենց սրիկա լրտեսներ Լենին, Ստալին և այլն, և միև նույն ժամանակ Թուրքիայում ներդրված ջհուդների միջոցով, և ստեղծեցին նա, հետո ստիպեցին, որպեսի թուրքերը վերացնեն այստեղ հայերին։ Ինչի համար եմ սա ասում։ Մինչև Չինգիսխանի այս ամբողջը գրավելը, տեսեք, միշտ Չինգիսխան, թե ով միայն հռոմեական կայսրության ժամանակ են նրանք ներխուժում իբր Անգլիայի կեսը, բայց ղեկավարությունը միշտ այդտեղից է կատարում։ Եվ նաև այս ամբողջը նրանց սկողության տակ է։ Ինչն էր պատճառը? Նախ հայերին զրկել, թեպետ Թուրքիայի կառավարության տակ մտնելով Օսմանների այդ ժամանակ, հայկական նավատորմը ավելի հզոր էր, քան անգլիական զինվորական նավատորմը, և առևտուրը միշտ աշխարհի եղել է հայերի ձեռքում, քանի որ հայերը աշխարհի տերն են եղել նրանից առաջ, և նրանք գիտեին աշխարհի գաղտնիքները, և ունեին իրենց կապերը թե Հնդկաստան, թե Չինաստան, թե այստեղ, թե Ավստրալիա, թե Ամերիկա մայր ցամաք, որտեղ ցանկանում եք, միշտ իրենց կապերով, նրանք են նավերով միշտ կատարել առևտրափոխանակություն։ Եվ սկսենք այն պահից, որպեսզի բոլորի համար հասկանալի լինի, ինչն է իրականությունը այստեղ։ Ես ստադրել եմ մեզ համար գլխավոր անձանց, որոնց շուրջը պտտվում է այն ամենը, որը դուք տեսնում եք, որ ինչ է կատարվում աշխարհում, և սրանց տեղադրել եմ մի կողմում, սրանց տեղադրել եմ մի կողմում, բայց սա է իրականությունը, և սրան վերցնենք իբրև աշխարհի տերը, այս սրան վերցնենք աշխարհի տերը, դրան չեմ ուզում ցուցադրել։
Հիմա ինչն է այստեղ կարևորը, դասավորությունը այստեղ ճիշտ է, թե սխալ։ Դրա համար լրիվ ուսումնասիրենք և գանք նրան, թե իրականում այս դասավորությունը ճիշտ է, թե սխալ։ Եվ որպեսի բոլորիդ պարզ լինի, սկսենք այս կետից։ Ոչխար և ճիշտ բահ, ոչխարը ինչպես առաջում է։ Այս երկու ոչխարը որքան էլ նրանք լինեն հիմար, բայց ինչ-որ տեղ նաև իրենց պարծենկոտության շնորհիվ տերերի գաղտնիքները մի մասը նրանք արտահայտել են։ Հայերի վերջին լաշը մնացել է մեր թրի վրա, այդ էլ կկտրենք, դրանից հետո աշխարը լուրեր, Ղարաբաղյան 44 օրվա պատերազմը, Արցախյան աշխարը լուրեր, երկուսը միասին ներխուժեցին, Հայաստանի այսօրվա ջլատումը աշխարը լուր է, և ինչն է պատճառը, նրանք փորձում են ստեղծել ըստ իմ նաև նախորդ ֆիլմերի իբր Թուրանը, որին պետք է մասնակցի Ռուսաստանը, ճիշտ է, Պուտինի հետ նաև հանդիպում է եղել սրանց և Պուտինի հետ, իբր նրանք միավորվում են աշխարհի տերերին ոչնչացնելը։ Եվ սրանք մեզ հայտարարել են, հատկապես ես ոչխարը, որ Երևանն էլ է մերը, Սևանն էլ է մերը, ամբողջ Հայաստանն էլ է մերը, և նրանք էստեղ ճիշտ են, քանի որ 14 թվականին, երբ որ սա աշխարհի տերերի այսօրվա տիրոջ մորը Արցախյան Շուշի քարտեզն էր, նկար էր նվիրում և Արցախյան ձի, այդ տականքը, մարդասպանը, հարսասպանը չասեց, որ չէ, որ դանք հայկական են, դու ինչպես կարող ես դա անել, այսինք այդ ժամանակվանից նույնպես քոր Լևոնը շեշտեց, որ մինչև 2004-5 թվականները մեր դիրքերն էլ լավ և աշխարում և ամենուր, հետագայում կտրուկ փոխվեց, և որ սա ինչ-որ նավթային գործարքներ։ Կարևորը էստեղ ոչ թե նավթային գործարքներն է, այլ նա, որ 1920 թվականներին ստեղծեցին այս կեղծ հանրապետությունը և նաև Նախիջևանը կտրեցին, տվեցին նրան։ Եվ էստեղ ինչն է հարցը, սկսենք էստեղից։ Արցախյան պատերազմ, Արցախյան պատերազմը ինչի տեղի ունեցավ և ինչն էր պատճառը։ Եթե մենք դիտարկում ենք 2008-10 թվականներին, ապա Պուտինը հասկացել էր, որ սրան ՆԱՏՕ-ն քաշում է իր կողմը, որպեսի սրանք դառնան, Ադրբեջանը դառնան ՆԱՏՕ-ի անդամ կամ Ամերիկայի և լինի անձեռնը մխելու, հետագայում Արցախը վերցնեն։ Նա այս ոչխարին Մոսկվա հարավիրելով, նաև ճշտելով, որ այդպիսի բաներ կան, առաջարկել է, որ Արցախը այսպես ամբողջը կտամ, թեկուս Հայաստանից մի մաս էլ, և այն պայմանագիրը, որով ասացի ռուսները և Թուրանային այդ երկրները, իբր միասին պետք է լինեն։ Ըստ Պուտինի դա հալածյուղի տեղ այդ ոչխարը ընդունել է, և սրանք իբր համաձայնվել են դրան, և Պուտինը, երբ որ 44 օրվա պատերազմի ժամանակ Նիկոլը ցանկանում էր նաև Շուշին տալ, ասել էր, որ մենք շուտ ցանկացել ենք կանգնացնել միայն 7 շրջանները, բացի Արցախը, բայց Նիկոլը գնաց ավելի հեռու, դուք Նիկոլի հետ հայերը պարզեք այդ հարցը, և ոչ ոք չպարզեց այդ հարցը։ Եվ այդ թվականներին, 1920 թվականներին ռուսները այս ամենը հայկական տվեցին Բաթումը և այլն տվեցին թուրքերին, վերցնելով միայն այսքանը, ճիշտ է, Լենինը, Ստալինը նույնպես աշխարհի տերերի հնազանդ ծառաները, և սա տվեցին, և սա տվեցին, և ինչն էր այստեղ պատճառը։ Եվ միևնույն ժամանակ Իրանի հյուսիսային մասում
անգլիացի կաճեցնում էին ադրբեջանցի կոչվածներին մոտ այժմ 10 միլիոն։ Ինչն է պատճառը, ինչ է այսօր աշխարհում տեղի ունենում և իրականում որն է մետաքսի ճանապարհը։ Ես միշտ ասել եմ, եթե սրանք այդքան լկտի արտահայտություններ են անում, Երևանն էլ է մերը, հայերին վերջին, կամ հայերը պետք է մոռանան ցեղասպանություն և այլն, թեկուս ցանկացածի ղեկավար պետության արտահայտությունը մինչև աշխարհի տերերի հետ չի ճշտում, ոչ մի արտահայտություն նրանք չեն կատարում։ Եվ սկսենք այստեղից, նախ Ղազախստանը, ինչի Պուտինը ներխուժեց Ղազախստան, ցանկացավ Ղազախստանում փոխել իր օգտին, թեպետ Նազարբայևը կառավարությունը ոչ թե նա պարտվել էր այս նոր Ղազախստանի տիրոջը, այլ հանձնել էր նրան և ինքը հեռահար կառավարում էր, եթե ռուսները հասկանան, թե Ղազախստանը ինչ խաղ է խաղում, ապա նա փորձեր փախչել։ Եվ իբր Չինաստանը կանգնեցրեց, քանի որ Ղազախստանը Ղազախստանը փորձում է օգտագործել իր օգտին։ Եթե մենք դիտարկում ենք իրականում Չինաստան պետությունը, ապա Չինաստանը այդ կարատեի, մարատեի և այլն, որ ցուցադրում են ձեզ, միշտ եղել է հավատարիմ, ամենահավատարիմ երկրները անգլիական կոլոնիայի եղել են Չինաստանը, Հնդկաստանը, մնացածը միշտ պունտ են բարձրացել, իսկ հլու հնազանդ էստեղ այնպիսի կառավարություններ է դրվել, որ սրանք հնու հնազանդ ծառայել են դրան։ Եվ ինչպես նաև շեշտեցի, որ Աղվանստանը ամերիկացիների համար ոչ թե Աղվանստաններ հարցը, այլ որպիսի էստեղ արդեն կարողանում եք մեծ քարտեզով դիտել Թուրքմենստան, Ուզբեկստան, Ղազախստան, Տաջիկստան, Կիրգիստան, որպիսի նրանք կարողանան իրենց լրտեսներին էստեղ տեղադրել և ռուսներից պոկել սրանք։ Եվ ինչի համար է նրանց հարկավոր սրանք պոկել, բացի նավթը և գազը սրանք այլ ոչինչ չունեն և Ղազախստանը անտառներ մի քիչ, մնացածը ինչին է նրանց պետք այս ամենը։ Դրա համար անցնենք առաջ։ Անգլիացիք և ամերիկացիք, ինչպես նաև ջհուդները, էստեղ Ուկրաինայում մեծ քանակությամբ փողեր էին գնել և այնտեղ ծորեն էին աճեցնում։ Միևնույն ժամանակ աշխարհի ծորենի մեծ մասը Ռուսաստանը, որոնք աֆրիկական երկրների վրա լավ էլ վաճառում են, և Ուկրաինան է կատարում, բայց ոչ թե կատարում է Ուկրաինան որպես պետություն այդ ամենը, այլ կատարում են ամերիկյան և ջհուդական այդ կազմակերպությունները, որոնք այստեղ գնել են Ուկրաինայի 1/3 չափ տարածություն և այդտեղ ծորեն և այլն աճեցնում են։ Ինչպես նաև շեշտեմ, քանի որ եվրոպական երկրները բողոքեցին, որ ուկրաինական պատերազմից վնասված ստիպված գնել են ցածր գներով նրան ծորենը, դա նրա համար էր, որ Ռուսաստանը ռմբակոծելով այդ աղբ ծորենը վաճառում էին, ստիպում էին ամերիկացիք, որպիսի եվրոպական երկրները գնեն, և եվրոպական երկրների գյուղացիները մեծ պունտ բարձրացեցին այս առումով։ Ինչի Պուտինը գրավեց սրանք և նաև այս մաս, նախ 14 թվականին Ղրիմը, հետո այս Դոնեցկ, Լուգանսկ, Դնեպրոպետրովսկ, որպեսի ՆԱՏՕ-ի զորքերը չմոտենան, քանի որ իրականում այդ պայմանագիրը կար։ Եթե մենք դիտարկում ենք այստեղ Արցախյան պատերազմը, ապա ռուսները իրոք ոչ թե մեզ դավաճանեցին, նրանք
ինչպես ռուսական բառն է ասում, պոդլի ձևով նրանք իրենց երեսը ցույց տվեցին, որ բարեկամություն չկա, երբ որ Հայաստանը ամենահզոր զենքն է իրենց համար հարավային իրենց պետության սահմանին մոտ։ Եվ ինչի այս ոչխարը հարձակվեց Ուկրաինայի վրա, և դա ճիշտ քայլ էր թե ոչ, և հենց այս հարցն է, երբ որ մենք դիտարկում ենք Ուկրաինայի, Արցախի և Ղազախստանի հարցը, ապա արցախյան հարցում Նիկոլ լավ էլ նշեց, որ ռուսական զենքերը լավ չեն կրակում Կիրովաբաթի վրա, չկարողացավ բոմբ գցել այլ բազարի վրա, գցեց իբր թուրքական ինքնաթիռներին Ռուսաստանն էր խնդրել, որպեսի չխփեին, Նիկոլն էր դա ասել, և Նիկոլը հնովում է ռուսական զենքերը, այստեղ ռուսական զենքերը չաշխատեցին և միևնույն ժամանակ պարտվեցին, նույն այստեղ ռուսները շատ արագ ձևով պարտվեցին և հեռացան, բայց Ղազախստանը իբր նորից, ինչպես Ադրբեջանը, համոզում է ռուսներին, որ մենք ձեզ հետ ենք, և Ուկրաինա դա խայց էր Պուտինին, որպեսի Պուտինը այստեղ նաև ռուսական մեծ զորքեր կորցնի, տեխնիկա կորցնի, և եթե Արևմուտքը իրականում ցանկանում է օգնել Ուկրաինային, ապա 10 օրվա ընթացքում ռուսների հարցը կլուծեին, այսինքն ոչ թե այստեղ Ուկրաինային օգնելն էր, այլ Ուկրաինային և ռուսներին իրար դեմ հանելով ճլատելը, և Ռուսաստանի համար այսօր ամենա կտրուկ և ճշգրիտ քայլը կլինի այսպիսի մի ֆիլմ պատրաստել, և միևնույն ժամանակ ուկրաինացիներից ներողություն խնդրել, հետ քաշվել, և ուկրաինացիներին ապացուցել, որ նրանք են ձեր ոչնչացման իրական պատճառը։ Այժմ Պուտինին ինչպես քաշեցին։ Մենք գիտենք, որ ըստ նաև Հայաստանում ԲՎՌ-ի պետք է մետաքսի ճանապարհը, իբր ամերիկացիք տեղափոխում են և եվրոպացիք իրենց արդյունաբերությունը Հնդկաստան, Չինաստանից, և պետք է դա անցնի այսպես ծովով գա Իրան, Իրանով գա Հայաստան, Վրաստան այսպես ծովով գնա։ Եվ դրա համար ես ձեզ նախ 25-6 տարի առաջվա ֆիլմերում, երբ որ Նապոլեոն, Չինգիսխան և այլն մակեդոնացի դրանց մասին խոսում էի, սրա պատճառը ասել եմ, որպեսզի փակվի մետաքսի ճանապարհը։ Եվ եթե մենք այստեղ դիտում ենք նաև քարտեզը, այս քարտեզն ենք մենք դիտում, ապա այստեղ Հնդկաստանից կտրելով Պակիստան և Աղվանստան աջեցնելով, եթե Հնդկաստանից այսպես է գալու, ապա Պակիստանով է գալու, իսկ եթե ծովով է գալու, ինչ իմաստ ունի այդ մեծ նավերը Հնդկաստանում բարձել, Իրանում վերաբարձել, երբ որ կարող է Իրանից Սուեզով գալ և անմիջապես Եվրոպայում հայտնվել, ինչ նպատակ ունի Իրանով, հետո նորից գալ, նորից մտնել ծովերը, գնալ, սա խաբեության և շփոթության մեջ գցելու ձևն է։ Նույնը հայերի նկատմամբ տեղի է ունեցել 1915 թվականին, հայերին երկու ճակատի և իրար դեմ հանելով, և այս ֆիլմը, որպեսի երկար չլինի դուք հասկանաք ամբողջը, ապա ինչպես է գնալու մետաքսի նոր ճանապարհը։ Մետաքսի նոր ճանապարհի մեկ ճյուղը Չինաստան և այստեղից Ավստրալիա, Ֆիլիպիններ, Ինդոնեզիա և այլն, նաև
Ճապոնիա, Հարավային Կորեա, այդ ամենը գալիս է Ղազախստան, Ղազախստանով ծովով մտնում Ադրբեջան, Հայաստանը չկա այլևս ըստ աշխարհի տերերի, Թուրքիայով գալիս եւ այստեղ բաժանվում Եվրոպայի մեջ։ Սա է մետաքսի ճանապարհը։ Իսկ եթե մենք դիտարկում ենք ավելի խորը, այժմ կբացատրեմ նաև այլ հարցեր։ Երկրորդ ճանապարհը Չինաստանով գալիս է Միջին Ասիա, նորից այսպես գալիս եւ բաժանվում Եվրոպայի մեջ։ Այս ճյուղերը, որ նշել եմ, այս ճյուղերը սխալ ճյուղեր են, իսկ այսքանը ճշգրիտ ճյուղն է, թե որով է գալիս։ Եվ դրա համար եւ ամերիկացիների ասածը եւ արածը եւ բևեռի խոսացածը իրար հետ չեր բռնում։ Եվ երրորդ ճյուղը դա նույնպես նույն ձևով գալիս է, եւ այստեղ նաեւ երբ որ Ալիևը շեշտում է, որ Դաղստանն էլ է մերը, նրանք փորձում են Ռուսաստանին այսպես կադրել երրորդ ճյուղը, եթե ծովով հնարավոր չլինի այդպես գնա։ Եվ այստեղ նաև մի հարց է կարևոր, ինչեին այդ 15 թվականից հետո Իրանի հյուսիսում այստեղ աճել 10 միլիոն ադրբեջանցիների։ Եվ ինչի համար Իսրայելը Սիրիայում մոտ օրերս և Պաղեստինի հարցը դուրս եկավ աշխարհը լուրը, ինչպես Ղարաբաղի հարցում Արցախի, այնպես էլ Պաղեստինի հարցում, որովհետև այդ ցրան վերգոները բոլորը դրանց ծառաներն են։ Եվ ինչի Իսրայելը, քանի որ հրեաներին օգտագործում են այդ կեղտոտ ցեղատեսակին, որոնք իրականում էստեղից են, ինչ ավելի ներքև այստեղից են, նրանք հայերը էստեղ են, նրանց տեսը, եւ էստեղից նրանց անգլիացիք են բերել էստեղ, եւ սա իրենց հայրենիքը չէ, հայրենիք չունեն թուրքերը էստեղ, չունի Իսրայելը ադրբեջանցիները, եւ սրանք նրանց ստեղծել են նրա համար, որպիսի եւ իրական անցյալի փակեն մետաքսի ճանապարհը, եւ միևնույն ժամանակ այժմ բացում են նոր մետաքսի ճանապարհ, քանի որ նավերով ավելի դժվար է տեղի ունենում, կոնտեյներներ են շուռ գալիս, նավեր են շուռ գալիս, միլիարդներ է կորչում, եւ քանի որ այսօր ինքնաթիռի ստարտային արագությունից բարձր արագություն 400 մինչև 600 կիլոմետր ժամ արագությամբ գնացքներ են գնում, ինչի չօգտագործել այդպիսի մետաքսի ճանապարհ և ուրիշների հաշվին, չինացիների, հնդկացիների, և այստեղ սրանց հաշվին, և վերջում մի փոքր կտոր նաև իրենց երկիրն է գնալը։ Ահա թե մետաքսի նոր ճանապարհը այդ աշխարհի տերերը ինչպես են նախագծել, և նրանք ունեն երեք ճյուղ, այդ երեք ճյուղերը ինչպես են շարժվում։ Եվ այստեղ խաղից դուրս է մնում, ոչ թե խաղի մեջ է Հնդկաստան, Իրան, Հայաստան, այլ խաղից դուրս է մնում Իրանը, Ռուսաստանը, Հայաստանը, Հայաստանը, Վրաստանը, հնարավոր է նաև Վրաստանը վերանան, Հայաստանին փորձում են վերացնել, քանի որ մետաքսի ճանապարհը մոտ գալով հայերը նույնպես կարող են նույնիսկ այս ճեպընթաց գնացքներում ինչ-որ բան կոմբինացիա կատարել և նորից հարստանել, որը աշխարհի տերերին ձեռք չի տալիս։ Դրա համար նրանք իրեն ձեռքով չեն անում, այսօր կատարում են Պուտինի, ազերիների, թուրքերի ձեռքով, նաև հրեաներն են այստեղ, ինքը մնում է Սուրբ, իբր փորձում է հայերին փրկել, բայց սրանք բոլորը Հայաստանի թշնամիներն են։ Եվ այստեղ, եթե մենք դիտարկում ենք այս ամենը, Ռուսաստանին թողնում են նավթի պահեստ, և այս ամբողջը, ինչպես սրան խապեցին, և հետագայում հասկանալով, որ ինքը երկրի և Ռուսաստանի դավաճան է,
փորձեց հրաժարվել, հենց իրեն կին կոչվածը շեշտել եմ, իրեն ոչինչ ասես, նույնա այսօր այս ոչխարին, ոչխար թուրքերն ու ազերիները դրեցին ոչխարի տեղ, քաշեցին անգլիական այդ խաղի մեջ, որը տանում է Ռուսաստանի և միևնույն ժամանակ Հայաստանի կործանմանը։ Եվ հիշեք այս նկարը, սրա գաղտնիքը այժմ կբացեմ, և ինչպես է Հայաստանում այս տականքը շախմատ խաղում, որպեսզի ձեզ համար երկար բարակ չլինի, այս երկուսը կատարում են Թուրքիայի, Իսրայելի ծրագրերը, որոնք համաձայնեցված են աշխարհի տերերի ծրագրի հետ վերացնել Հայաստանը, ինչպես նաև այս տականքը։ Իսկ այս ոչխարը այդպես էլ չհասկացավ, և եթե սա էլ է նրանց լրտեսը, բայց այսօր նաև Ռուսաստանի որոշ իրականում երկրի մասին մտածողներ սրան մեխունալի արանք են դրել, և երևի ինքն էլ է մտածում, որ ինչպես Հիտլերին, ինչպես Նապոլեոնին և այլին ոչնչացին տերերը, այսօր իրեն ոչնչանալու բանը ինչի ոչնչանա, երբ որ կարող է փլստալ։ Եվ մեր հաշվին այս ամենը կատարվեց։ Ինչն է այստեղ հարցը։ Սերժի պարտք, Սերժը պետք է անմիջապես սրան հայտնի, որ այդ կայզյոլ, քեզ դրել են կայզյոլի տեղ, և քեզ օգտագործել են, քեզ օգտագործում է և Ալևը, և Նիկոլը, և Էրդողանը, և ինչ պետք է կատարի Ռուսաստանը։ Երկու շուն չեն կարող հսկել մնացած ոչխարներին, պետք է լինի մեկ շուն, կամ սա պետք է սրան վերասնի, կամ աշխարհի տերերի հետ սրանք վերասնելու են քեզ, այսինքն ոչ թե սրանց որը պետք է մտնել քո կողմը քաշել, սրանք միշտ մնում են տիրոջ ծառը, և քեզ միշտ խապելու են, ինչպես միշտ խապել են, և պետք է երեք ատոմային բոմբով վերացնի սրանց, եթե չկատարի իրենք վերանում են սրանք նաև մեզ են վերացնում։ Եվ ցինիկի վերջը, և այստեղ, երբ որ դիտում ենք, սրանք բոլորը Լևոն Տեր-Պետրոսյանի, Լյուդմիլա կնոջ կատարածներն են, Լյուդմիլա նրա կինը աճեցել է սրանց, որպեսի ոչնչացնեն Հայաստանը, և այսօր, երբ որ սա խաղում է իբր ռուսական ճյուղ, հիմնականում Ռուսաստան ավելի շատ է գնում Մոսկվա, քան Եվրոպա, քան ԱՄՆ և այլն, բայց նա կատարում է ծածուկ նրանց սրահանգը, որպեսի ռուսներն էլ չկասկածեն սրան վերացնեն։ Սա է ամբողջ խաղի իմաստը, թե ինչպես նոր ձևով այս ամենը կատարում են։ Նոր մետաքսի ճանապարը ունենալու է երեք ճյուղ, իսկ Եվրոպայում այսպես։ Եթե մենք դիտարկում ենք Եվրոպան, ապա Հայաստանը վերացնելուց հետո միգուցե նաև Վրաստանը, որը եթե կխանգարի, այս մետաքսի ճանապարհը այստեղից եմ ցուցադրում, գալիս է ոչ թե սրանց իրար դեմ են հանում, գալիս է Թուրքիա, Թուրքիայից մտնում է Հունաստանի հյուսիս, դրա համար էստեղ Մակեդոնիա և այլն ստեղծեցին մեկ գիշերվա մեջ սերբերին ոչնչացնելով, և որից հետո անցնում է Ավստրիա, Շվեդիա, իջնում է Իտալիա, գալիս է ստեղ Ֆրանսիա, մինչև Պորտուգալիա, ճյուղը գալիս է սպես, ճյուղը շրջանցում է Չեխիա, Լեհաստան, Ուկրաինա, Բելարուսիա, Պրիբալտյան երկրները, Բուլղարիա, Ռումինիա և այլն, հին, բացի Գերմանիան, հին սոց երկրներին բոլորին շրջանցում է, և գալիս այսպես, այսպես մի ճյուղը Գերմանիայում բաժանվում երեք ճյուղի, Ֆրանսիայից հետո, և Ֆրանսիայով է մտնում Անգլիա, և մտնում է նաև Գերմանիայով։ Եվ որպեսի հասկանաք այս ամենը,
ապա նոր մետաքսի ճանապարհի օգուտը որն է։ Եթե նավը Հնդկաստանից կամ Չինաստանից մեկ ամսվա ընթացքում է կարողանում անցնել այդ ճանապարհը, քանի որ նրանք այստեղից պետք է գան Սուեզ, և այստեղ հերթերն է շատ, քանի որ այսօրվա աշխարհի բեռափոխանակությունը շատ մեծ է, և այստեղից հետո այսքանը անցնելով նույնիսկ 35-40 օր էլ է տևում։ Իսկ այս ճանապարհներով, եթե մենք վերցնում ենք Չինաստանի վերջից նույնիսկ այս ճանապարհով, որը մոտ 10,000 կիլոմետր, եթե գնացքները շարժում են 400 կիլոմետր ժամ, բայց պետք է շարժվեն նաև 600 կիլոմետր ժամ, այսինքն 17-25 ժամվա ընթացքում արդեն գնացքները լինում են այստեղ, և դրանք հատուկ բեռնատար գնացքներ են, որոնց մի մասը Ճապոնիայում, Չինաստանում, Ֆրանսիայում, և եթե գտնում եք, որ ֆրանսիացիները մեր բարեկամներն են, ապա Ադրբեջանում ամենամեծ ներդրումների երկրորդը դա ֆրանսիացիների ներդրումներն է, և այսօր Մակրոնը նույնպես մեզ գցում է, ցույց տալով, որ իբր մեր բարեկամն է, և այս գնացքները, բեռնատար գնացքները, որոնք ստեղծվում են այդ երեք երկրներում, որոնց հիմնական էլեկտրական շարժիչները և էլեկտրական մասերի մեծ մասը տալու է նաև Գերմանիան, Սիմենս խումբը, որը 120 միլիարդի, եթե իրական փողով գցենք դոլարը, 1 դոլարը 1 գրամ ոսկով, ապա դա գծետը 15 միլիարդի, բայց այդքան միլիարդներ է ծախսում և ստացել, որպեսի կարոցի այդ շարժիչները, մեխանիզմները, որով գնացքները պետք է շարժվեն այդ 10-12,000 կիլոմետրը, նայած որտեղից 8,000-6,000 և այլը, և ինչպես ցուցադրեցի, այստեղ ամբողջ այդ խաժամուժը խառն է, այստեղ ոչ թե ամերիկացի հրապուրում են Իրանին, ոչ, Իրանը նրանց համար նույնպես վերացման առարկա է, ինչպես և Հայաստանը, և եթե մենք դիտում ենք այս խաժամուժը, այս խաժամուժը Սորոսյան Հայաստանը վերացնող խաժամուժն է իրականում հանդիսանում սրա և սրա կնոջ ղեկավարությամբ, և եթե տեղադրում ենք արդեն բոլորով որտեղ է, ապա իրականությունը սա այսպես չէ, իրականությունը այսպես է, եթե մենք սրան բերում ենք այստեղ, սրան էլ ենք բերում այստեղ, սան հետագայում կցուցադրեմ, սրան բերում ենք այստեղ, այս երկուսին ենք բերում այստեղ, տիրոջը բերում ենք այստեղ, սրան ենք բերում այստեղ, այսպես եթե մենք տեղադրում ենք, ճշմարտությունը սա է, ճշմարտությունը սա է, նոր մետաքսի ճանապարհը անցնելու է ոչ կոմունիստական սոց երկրներով, այլ այս երկրներով, միջուղը իջնելու է, դրա համար Սիրիայի պատերազմը կատարեց նաև Էրդողանը, նաև իջնելու է Իսրայել միջուղը, դրա համար այս երկուսին գցում են, և ցույց տալով, որ այս ոչխարը, որ սրանք միանալու են իրար, իրականությունը սա է, աշխարհի տերը դրել է այսպիսի խաղ, և այս ծաղարածույին դրել են Հայաստանում, որպեսի այս ծաղարածում վերացնի, քանի որ հայերը մետաքսի նոր ճանապարհի վրա
խոչընդոտ են հանդիսանում, ինչպես նշեցի, 11-12-երորդ դարերում հայկական առևտրական նավատորմը ավելի հզոր ու մեծ էր, քան անգլիական զինվորական նավատորմը, և դրան գաղտնի ամեն մայրցամաքում ոչնչացրեցին։ Եվ այսօրին չեն նաև սանցանում այդ խաղից, քանի որ սրան ինքան ոչնչացնելու են, որ ջրի գնով վաճառի ամբողջը կամ իրեն վերացնեն, և այսօր, եթե նրանք բերել են այստեղ, եթե նույնիսկ ես քարտեզով նայենք, եթե այստեղ բերել են սա Իրան, եթե այստեղ վերցրել են սա և Սիրիայում, Պարսկաստանի և Իսրայելի մոտ հարց է տեղի ունեցել, դրանից հետո ռուսները 70-70 հետ քաշվեցին, Իսրայելը 3 այս պունկտերից օթային հարձակումներ է կատարում Իրանի վրա, և նրանց հարկավոր է նաև այս ներքին ճանապարհը, եթե դիտարկենք այս քարտեզով թեկուս, նրանց հարկավոր է ոչ միայն Ռուսաստանի վերևով այս մետաքսի ճանապարհը, նրանց հարկավոր է նաև, եթե այսպես գալիս է, այս ճանապարհը, դրա համար Իրանին նույնպես քաշում են պատերազմի մեջ, ինչպես մեզ, թեպետ ասեմ, Իրանը սրանից 2 շաբաթ առաջ լրիվ տեղեկություն ստացել է նաև հենց մերոնցից, և իր ծառայությունները շատ լավ աշխատում են, և Իրանը այսօր խոսում է իրոք ճշմարտությունից, որ մեզ ռուսներին և հայերին քաշում են, հայերին ոչնչացնելով տանում են նոր մետաքսի ճանապարհ, սա է ճշմարտությունը, և ձեզ վերացնում են, և այսօր, եթե այս ոչնչարը տալիս է Արցախը կտոր-կտոր, ոչ թե Ադրբեջանը քո կողմն է անցնելու, այլ սա այս խաղը վաղուց էր մտածված, այս խաղը մտածված է այնքան ճշգրիտ, որ ես միշտ ասել եմ, որ հաշվարկները և ճշմարտությունը գալիս է այն ժամանակ, երբ որ մենք հաշվարկներ ենք կատարում ինչը ինչից հետո, և այս հաշվարկը, երբ որ ես ներկայացրել էի մերոնց, թե չէ, սպասիր, սա այսպես չի, հենց ես Արցախյան պատերազմի ժամանակ, սա հենց այսպես է, դրա համար, երբ որ ես ասում էի, որ ես բևերը թե ում մարդն է, թե Լևոնի, թե ում, նրանք հայկական իրական հարցն են բարձրացնում, նրանք Նիկոլի հետ աշխատում են համաչափ ձևով, և Հայաստանում լավ էլ հասկացել են, որ դա այդպես է, և այսօր Հայաստանը տանում են անվերադարձ կործանման, դուք տեսեք, և Լենինի և Ստալինի ժամանակ ինչպես գծեցին քարտեզները, նրանք հիմնականում Ղազախստանը պետք է հանդիսանար հանրապետություն, իսկ սրանք կամ Ղազախստանին ռուսները պետք է դարձնեին ավտոնոմ հանրապետություն, և սրանք նաև Ուզբեկստանին կամ այստեղով ճանապարհ բացեին Տաջիկստանի համար, որոնք դառնային հանրապետություններ Սովետական Միության, բայց ինչպես Հայաստանն է, այնպես էլ այս 4-ը կատարված են Սովետական Միությունից, սրանք կատարված են, և այս փաստը, որ մեկը անցնում է հենց Ղազախստանով և փորձում են նաև Դաղստանը, ալ եվը միշտ ճիշտն է խոսում, իմ միջալուց ասեմ, և այսպես է շարժվելու, սա արդեն ընդունված փաստը, հիմա տասեք էստեղ մեծ բարձր լեռներ և այլն, ինչպես են նրանք սա կատարելու, ինչպես են անցնելու, և ինչպես նշեցի
Չեմ ուզում այստեղ բոլորը ցուցադրել եւ մեր կործանման հարցը եւ թե սրանք ինչպիսի սարքավորումներ են պատրաստում։ Շատ հզոր արժեքները 15-20 միլիարդից ավելի թունելներ, փորող, սարքավորումներ է սարքում Չինաստանը, որպիսի մտնեն և ազատագրեն այն թունելներով այն ճանապարհը, որտեղով պետք է անցնել այդ բեռնատար գնացքները։ Այդ երկաթգծերը պետք է ունենան 6 գիծ, 3-ը մի կողմի վրա, 3-ը մի կողմի վրա, մեկով պետք է անցնի մարդատարները, երկուսով մեկ ուղության վրա պետք է անցնեն բեռնատարները, մեկը, ինչպես ասում են, զապազ, եթե փչանա։ Բայց մարդատարները արդեն այդ երկար թունելներով, որոնք կարող են նույնիսկ մի քանի 100 կիլոմետր լինել, նրանք չեն անցնելը։ Նրանք անցնելու են լեռների գագաթներին մոտ կամ այլ ճանապարով, իսկ այստեղ ամբողջ քարտեզը ես չեմ ներկայացնում, իսկ բեռնատարների մեջ ընդհանրապես մարդ չի լինելու, ռոբոտիզացված բեռնատարը, օրինակի համար այստեղից դուրս է գալիս կամ Շանխայից և այլն դուրս է գալիս, նա եթե պետք է գա Իտալիա, ապա նա բոլոր ճանապարհը անցնելով ռոբոտիզացված, առանց կանգ առնելու, դրա համար օգտագործում են Սիմենսի էլեկտրոշարժիչները և այլն։ Ես սա պատրաստել էի Արցախյան պատերազմի 20 թվականից հետո, դեկտեմբերին 20 թվականի, որ մերոնք ասեցին մի պալլրի տեսնենք, թե արևմուտքը տերերը ինչ են պատասխանում, բայց այսօր ամենայն 100%-անոց հավաստիությամբ ասում եմ, որ սա է ճշմարտությունը, չկա, իսկ նրանք բոլորը խաղեր են, մենք կպաջենք Ադրբեջանին, մենք կպաջենք, այսօր էլ տեսեք Թուրքիան ԱՄՆ-ը ինչպես է զինում հույներին, կվերցնեն, այստեղ կա միայն և Պարսկաստանի, և Հայաստանի, և Ռուսաստանի համար միակ ճանապարհը, որը ես ասում եմ, սա միակ և ճշգրիտ ճանապարհն է, որպեսի վերացվում է Ստամբուլը, այսպես թե այնպես անգլիացիք, եթե ռուսները ինչ-որ հաղթանակներ ունենան և այլն, նա իպեր ռեմոնտ են անենում, Բոսֆորը դարդանելը փակելու է ռուսների համար, և թուրքերը, եթե Հայաստանը վերցնում են, ապա այլևս ռուսները այս երկու նեղուցներով դուրս գալու հնարավորություն չունեն. Երկրորդը Անկարայի և մի քանի խոշոր քաղաքների վրա պետք է գցի վերացնի, նույնը նաև Բաքվի վրա, և որպիսի Իրան, Ռուսաստան, որոնք այստեղ միշտ եղել են, ճիշտ է, սրանց մի մասը մոգոլներ են այստեղ եկած, և մոգոլների այդ թաթարական մասը ավելի շատ է, բայց կարող են եվրոպական մասից բերել, և այստեղ սրանց այս կարճ ճանապարհով ճնշել, սատկացնել, այստեղ վերցնել այս ամենը իրեն ձեռքը, այսպես այս երկուսը կտրել սրանց ընդհանրապես այստեղից, և իրենք միակ ճանապարհը, որպիսի հզոր լինի, սա է, և այստեղ Հայաստան, Վրաստան մտնելով իրենց մեջ, և սրանք թեկուս մոտեցել են այստեղ այսպես թողնել, և սրանց վերացնել, եթե դա չեն կատարում, այս ոչխարը կարող է այս անասունին հայտնել, որ
իրականը քեզ գցել են Ուկրաինայում եւ քո զորքը, քո զենքը վերացնելով քեզ շփոթության մեջ են գցել, իրական մետաքսի ճանապարհը անցնելու է սրանցով, իսկ դու մնալու ես, ինչպես հայերը կվերանան, այնպես էլ դուք մնալու եք փայտիկին թքած։ Սա է, որը պետք է իմանայիք, եւ եթե կան իրական հայերի եւ ռուսների մեջ կասկածողներ, կարող եմ ամբողջը ապացուցել ավելի բարդ, ավելի հավաստի փաստերով, որ սա գնում է այսպիսի կործանման։ Եվ այստեղ նաև մեկ երկու հրյաներ, որոնք նաև տեղական Իսրայելի հայերին շեշտել են, որ ձեզ վերացնում են տարածաշրջանից, ճշմարտությունը նաև դա է, եւ նրանց համար ամենաբարենպաստը եւ էսպես դրա համար եւ Դաղստանն է ուզում Ալիևը, եւ ըստ Ալիևի եւ Դաղստանն է իրենցը էսպես վերցնում են, եւ Վրաստանի մի մասն է իրենցը, նա սուտ չի խոսում, այդ ոչխարներին տվել են այդ գարանտիաները, որ դուք կարող եք այս ամենը կատարել, եւ այս ոչխարը սուտ չի խոսում, նա ճշմարտությունն է ասում, որ այսպես էլ կարող են կտրել, տայել է իրենցը, էսել է իրենցը, սաղ կտվել են, եւ մեկ մտածի, որ առանց այդ տերերի նրանք կարող են այդպիսի առոգանությամբ խոսել, իրական աշխարհի էս ըստես կենթանի մեռելի, եւ սրանք են ոչնչացնելու իրեն, եւ սրանք եւ հայերը, իրականությունը սա է, որ էս ոչխարին դրել են մեզ վերացնելու եւ սրանց գցելու, միևնույն ժամանակ սրանք են օգտվելու նոր մետաքսի ճանապարից, իսկ նոր մետաքսի ճանապարհը դա բոլոր այդ երկրներին հարստացնող, իսկ այդ ընթացքում մենք վերանում ենք, հասկացեք, եւ այսօր միայն զենքով կարող եք սրա դեմն առնել, ուրիշ ոչ մի ճանապարհ չունեն Հայաստանում, որպեսզի վերացնեն այդ խաժամուժը, այդ տականքը Հայաստանից, այսքանը։